Ես դեռ հոգնելա, բայց ինչ եկել է ինքը վազում է ջրը։ Զա, երևի երբ եկա 7-ից 15 պակաս ամենաուշը։ Չէ, 7-ից 15։ Հա, 7-ից 15։ Ու ինքը հիմա քանիս է, ինչ հիմա կպած վազում է։ Նոր սենս նստել է, ալելի վազում է։ Կանա, իրա լակոտնա։ Չի կեպաս պիտը վծնադըմ, եվ սիր գավարյատ ասետում սաբակը մի դոտնապշացը, թուբ ուսաբայտ ինգով ասպիտարի, միչով զավրոսնի։ Նոպշեց, ասպապայ, սասվայի մատցով։ Չի ուշեց։